Ավան, մեր գեղարվեստի ակադեմիան, երկաթոնի ու կինոյի պետական ինստիտուտը սկսում են միասին ապրել։ Մենք 2 օր առաջ կոնսերվատորիայում 3 ռեկտորներով պայմանագիր ստորագրեցինք մեր միջև։ Այդ պայմանագիրը նախատեսում է, որ իհարկե յուրաքանչյուրը մեզանից ունի իր մասնագիտական խնդիրը, բայց բոլորիս ընդհանուր նպատակը մեր մշակույթի վաղվաղորդ է։ Եվ դա պետք է լինի, եթե կուզեք, արդեն փոխադարձ ուսուցում։ Կոնսերվատորիայի ուսանողները կարող են մեզ մոտ անցնել դերասանի վարպետություն, ռեժիսուրա, մեր ուսանողները կարող են, բեմանկարիչները կարող են գեղարվեստի ակադեմիայում ավելի կատարելագործել իրենց հմտությունները և գիտելիքները։ Մենք կարող ենք անել միասին համատեղ նույնիսկ դիպլոմային նախագծեր։ Պատկերացրեք, որ ասենք, մեկ գործողության պոկրա է բեմադրվում որպես դիպլոմային աշխատանք վոկալիստների և երաժիշտների համար, բայց ռեժիսորը Թատերական ինստիտուտից է, բեմանկարիչը Գեղարվեստի ակադեմիայից է։ Եվ այսպես ամբողջ տարվա ընթացքում, ուսումնական տարվա մասին է խոսքը, փոխադարձ այցելություններ, վարպետաց դասեր, կարծում եմ, որ այս որոշումը, որ կայացվեց, ուրեմն արդեն նշվեց, որ 2 օր առաջ մենք ստորագրեցինք այդ պայմանագիրը, վաղուց էր հասունացել, որովհետև եթե որ մենք քննարկում էինք հիմա ընթացքում, պարզվեց, որ բազմաթիվ ուրեմն հնարավորություններ կա, որպեսզի մեր ուսանողները իրար հետ շփվեն առաջի հերթին, եւ այդ շփումների պատճառով ուրեմն արվեստի ստեղծագործություններ ստեղծվեն, որպեսզի նրանց աճին օգտակար լինի, եւ այդ միմյանց լրացնելը, ես կարծում եմ, որ չի կարող օգտակար չլինել, պարզապես չի կարող չլինել։ Ես չեմ ուզում կրկնեմ հիմա այն խոսքերը, որ ասեց իմ կոլեգան, բայց մենք բավականին մեծ ծրագիր ունենք, որը որ կարծում եմ նաև անպայման ուսանողների կողմից և ինչու չէ նաև մեր դասախոսների, մեր անվինի ղեկավարների, նրանք ովքեր որ շահագրգռված են այս համագործակցության մեջ, ուրեմն միս ու ոսկորդ ունենա և ուրեմն արդյունքները շատ շուտ տեսնենք։ Օրինակի համար ամենահետաքրքիր ուրեմն միջոցառումներից, բացի այս միջոցառումը, ուրեմն ապագան արդեն մենք մտածում ենք, որ մյուս տարի ամառը ուրեմն լինի արտագնա, ուրեմն համատեղ մի շաբաթյա ուսանողների սիմպոզիում, աշխատանք, ներկայացում, ցուցահանդես։ Այսպես ասած, այս անգամ նախաձեռնությունը որ կոնսորտը կոնսերվատորիայի կողմից էր, բայց իհարկե այդ համագործակցությունը միշտ էլ հասունացած է եղել, մենք ունենք ավանդույթներ երկար տարիների, ընդհանրապես մշակույթը դա չես կարող առանձնացնել երաժշտական արվեստը գեղարվեստից, գեղարվեստը կինոթատրոնից, դա կոմպլեքս զարգացում է, եթե ուսանողը ցանկություն ունի լուրջ պրոֆեսիոնալ լինի և լուրջ բեմերի վրա հանդես գա, ապա այդ 3, այսպես ասած, ոլորտներում նա պետք է ունենա իր կրթությունը, պետք է, այսինքն դա ուղղակի միայն շփումների միջոցով չի լինի, դա իսկապես լուրջ կրթություն է պետք, նամանավան, որ հիմա եվրոպական չափանիշներով մենք կրթություն ենք ապահովում և ուսանողի շարժունությունը ապահովելու համար բոլոր տվյալները կան, նրանք այսինքն կարող են կոնսերվատորիայում դասեր վերցնել, գեղարվեստում էլ, կինոթատրոնում էլ,